Կայացել է Երևանի քաղաքապետինքից քաղաքաշինական նոր խորհրդի Անդրանիկ նիստը, կարևորելով մասնագիտական թիմի գործունեությունը։ Նիստը վարող Երևանի քաղաքապետ խորհրդի նախագահ Հայկ Մարությանը նկատել է, որ խորհրդի աշխատանքը հնարավորություն կտա քաղաքն առաջ տանել ճիշտ ուղությամբ։ Շատ կարծրատիպեր քանդում ենք նաև քաղաքաշինական ոլորտում, ոչ թե մասնագիտական առումով, այլ մոտեցումների առումով, եւ մենք պետք է նաև բնականաբար զսպող մեխանիզմներ ունենանք, որովհետև մենք, այո, ասում ենք շատ լավ է, մենք բոլորին թույլտվություններ ենք տալիս, եկեք, արեք շինարարությունը, սկսեք, գնանք առաջ, թափով մեծ շինարարություն լինի Երևան քաղաքում, բայց Երևան քաղաքը պետք է իր երեսը ունենա, Երևան քաղաքը պետք է իր ոճը ունենա, ընդհանրապես տրամաբանությունը ունենա, որտեղ ենք մենք, որտեղ ենք գնալու ու ինչ ճանապարհ ենք ուզում անցնել եւ ի վերջո, վերջում ինչ ենք ուզում ստանալ։ Եվ հենց սրա համար շատ կարևոր կլինի նաև ձեր մասնակցությունը այս ամբողջ պրոցեսում։ Երևանի համար կարևոր հիմնական նախագծերը կներկայացվեն քաղաքապետինքից քաղաքաշինական խորհրդի քննարկմանը, նշում է քաղաքապետ Մարությանն ու համոզմունք հայտնում, որ որոշումները կկայացվեն բազմակողմանի քննության արդյունքում։ Մենք անպայման կուզենանք, որ այս բոլոր նախագծերը մտնեն մեր քաղաքաշինական խորհուրդ, որպեսզի առավել լայն կերպով քննարկվեն, մաքսիմում շատ կարծիքներ հնչեն, լավագույն մասնագետների կարծիքները հնչեն, եւ այդ բոլոր մասնագետների կարծիքների հիման վրա ձևավորվի մի կարծիք ի վերջո, որով մենք կշարունակենք գնալ առաջ։ Մեր խորհուրդը լինելու է հենց մասնագիտական կարծիքի գեներատոր, յուրաքանչյուր մեծ եւ շատ կարեւոր Երևան քաղաքի համար կարեւոր կառույցի, նախագծի, կվարտալի, մի խոսքով ամեն ինչի համար։ Երևանի քաղաքապետինքից քաղաքաշինական նոր խորհրդում ընդգրկված են տարբեր սերունդների փորձառու ճարտարապետներ։ Մենք որոշեցինք, որ այս անգամ գնանք մի փոքր ուրիշ ճանապարհով եւ փորձենք ընդգրկել քաղաքաշինական խորհրդի մեջ այն ճարտարապետներին, որոնք ունեն արդեն բավականին հետաքրքիր փորձառություն, ունեն բավականին հետաքրքիր կառույցներ և ունեն բավականին հետաքրքիր վերաբերմունք եւ մոտեցում բոլոր այն խնդիրներին, որ այսօր առկա է մեր առջեւ։ Սա չի լինելու այն խորհուրդը, որի շնորհիվ ճարտարապետները հնարավորություն կունենան հավելել պատվերներ ստանալու։ Ես կարծում եմ, դուք այն աստիճան կայացած մարդիկ եք, որ դուք այդ խնդիրը չունեք։ Առաջ ինքը ավելի շատ որոշումներ լեգիտիմացնելու մարմին էր, ու շատ դեպքեր կային, երբ որ խորհուրդը մերժում էր, բայց մյուս օրը ինտուիտուն է տրվում, դա հիմա էլ հնարավոր է օրենքի տեսակետից, ես դեմ չեմ, դա ընդհանրապես խորհրդատվական մարմին է, բայց պետք է ինչ-որ ձևի անպայման հստակեցվի պատասխանատվությունը անձնական խորհրդի անդամների։ Քաղաքաշինական խորհուրդը, կարծում եմ, բավականին լուրջ մեծ ազդեցություն է թողելու մեր քաղաքի, մեր Երևանի վրա, եւ դա իրադրական մենք պատուգները կքաղենք։ Երևան քաղաքի դեմքը իսպար կորել է եւ կարծում եմ, որ նոր ձևավորված քաղաքական շինական խորհրդը պիտի որ ամեն կերպ օժանդակի եւ պիտի որ կարողանան ինչ որ մի ձև օգտակար լինել այսօր եւ քաղաքի դեմքը այն ամենայնիվ փորձենք փրկել։ Անդրանիկ նիստում խորհրդի քննարկմանը երկու էսքիզ առաջարկեր ներկայացված Պարունյան 15 հասեում բազմաբնակարան բնակելի շենքի եւ Բարբյուսի 66 հասեում Կիևյան կամրջի հարևանությամբ բազմաֆունկցիոնալ շենքի կառուցման։ Երկու կառույցների վերաբերյալ հնչեցին տարբեր կարծիքներ, առաջարկներ ու դիտարկումներ։ Ճարտարապետները մի քանի խնդիրներ նշեցին հարկայնության ու կանաչ գոտիների ստեղծման հետ կապած։ Միանշանակ անաչառ խորհուրդ է, եւ ես կարծում եմ, որ իմանալով մեծամասամբ մասնակիցներին, համենայն դեպս կարծում եմ մասնագիտական կարծիքա լինելու, արդար կարծիքա լինելու։ Քվեարկության արդյունքում միաձայն որոշում կայացվեց առաջին էսքիզ առաջարկը ուղարկել վերամշակման, իսկ երկրորդը մերժվեց ծայների ճնշող մեծամասնությամբ։